parevtez. Aremadyan Hayastani bedagan herustade sutyan yeteri lureru hertagan togargum ne aysor yeterov. Voke gochman ararogutyun diderneagaperti husha amaliri mech Aremadyan Hayastani garavarutyan gome. Ադրբեջանը բղձած է հատրութի եկեղեցին։ 1991 թվականի ապրիլի 39-ին սկսավ Արցախի հայկական բնակավայրերու բռնի դեղահանման օղակործողությունը։ Մենք չենք լար Ադրբեջանի գազմին, գշարունակենք դե ֆակտո լալ անկախ պետություն, Թավիթ Բաբայան։ Ծմա ազատազրկման թադաբար դված Օսման Քավալան անսպասելի որակած է թադարանի վճիրը։ Ալիևը գբնթե որ Բաքու, Անկարա, Երևան երագոմ ցեվաչափով բանակցություններ կդարվին։ Հայաստանի մեջ կնշեն ասկային բարի օրը։ Ապրիլի 28-ին դիդերնագապերտի հուշահամալիրի դարածքին մեջ տեղի ունեցավ հայերու թեմիրակոր ձևաց ցեղասպանության զոհերու ոգեգոճման արարողությունը, որ ամեն տարի գգազմագերբ է Արեմադյան Հայաստանի կառավարությունը։ Միջոցառման ներկայացած են Արեմադյան Հայաստանի Հանրապետության կառավարության անդամներ, ասկային ժողովի պատգամավորներ, Արեմադյան Հայաստանի քաղաքացիներ, Շուշիեն եկած հայեր եւ հյուրեր տարբեր գազմագերբություններ են։ Ավանդույթի համաձայն ոգեգոճման արարողությունը սկսած է Արեմադյան Հայաստանի հիմնով երկիչ երկհանփանաստեղծ Արսեն Համբարյանի գդարողությամբ։ Ողջունի խոսքով հանդես եկած է Արեմադյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Սեթա Մելիքյանը։ Եդկը հիշադակման խոսքով ելույթ ունեցան Շուշեցի պատմապան Վլադիմիր Հարությունյանը, Չարենցի անվան քրագանության թանգարանի աշխատակից, բադասխան 100 տարի ետքիրքի համահեղինակ Հասմիկ Հախվերդյանը, ով քիրքեն մեկ օրինակ նվիրեց Արեմադյան Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Արեմադյան Հայաստանի զավակ, այժմ Ֆրանսիայի քաղաքացի նկարչուհի Ասիլվան, Ասելայի Մարդիկ, Արեմադյան Հայաստանի Հանրապետության Գիլիկայի նահանգապետ Վասկեն Սիսելյանը։ Արարողության վերջը վարչապետ Սեդա Մելիքյանը անձնակիրներ և վկայակիրներ հանձնեց Արեմադյան Հայաստանի Հանրապետության նոր քաղաքացիներուն։ Միջոցառումը ավարտվեցավ Արսեն Համբարյանի ելույթով։ 2022 թվականի ապրիլի 27-ին ադրբեջանական իշխանամերձ լրատվական գործակալությունները Հաթրութի մեջ նշած են Զադիգը Վերնակիրով նյութեր, տարածած են հրապարակելով նաև Հաթրութի քաղաքի հայկական Սուրբ Հարություն եկեղեցի նոր լուսանկարներ։ Լուսանկարները ուսումնասիրությունը հստակ ցույց կտա, որ եկեղեցի խաչը հանած են։ Այս ամենը Ադրբեջանի գոմե ծրագրված քաղաքականության արդյունք է։ Այդ մասին ԳՎԳ-ն, մասնավորապես IT երկրի բարձրաստիճան Բաշտոնյաներու հայտարարությունները։ Ավելի վաղ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Հաթրութի շրջանին մեջ գտնվող Սուրբ Աստվածածին եկեղեցի այցի ընթացքին հորթորաձեր չնչել հայկական արցանակությունները, չթաքցնելով հայկական մշակութային ժառանգության թեմ Ադրբեջանի որդեգրած քաղաքականության էությունը։ Սուրբ Հարություն եկեղեցին կառուցված է 1621 թվականին, այն հետագային վերանորոգված է 1819 թվականին եւ այդ ժամանակ տեղադրված է եկեղեցի քմփետը։ 1991 թվականի ապրիլի 30-ին սկսած մինչև օգոստոս շարունակված է ադրբեջանական ուժերու կողմի Արցախի հայկական բնակավայրերու դեղահանվելու հայերու նկատմամբ վայրակություններու լայնածավալ օղակործողությունը։ Իրականացման հիմնական թերակադարի եղած են Ադրբեջանի ներքին գործերու նախարարության միլիցիայի հադուկ նշանակության ջոկատները, որոն աջակցած են ԽՍՀՄ ներքին գործերու նախարարության ներքին զորքերու և 4-րդ բանակի ստորաբաժանումները։ Ապրիլի 30-ին քնթագործվեցան Քեդաշեն և Մարդունաշեն քյուղերը, այդ ժամանակ հայկական խաղաղբնակչության թեմ օգտագործեցին թանգեր, մարդական ուղղաթիռներ և հրեդանի։ Իրականության տեղի ունեցած են հայերու սպանություններ էթնիկ ադելության շարժարիթով, խոշտանգումներ և այլ վայրակություններ։ Այդ գործողության հետևանքով ավելի քան 2 տասնյակ քյուղ դեղահանվեցավ, քրեթե 10,000 մարդ, ավելի քան 100-ը սպաննվեցան։ Ավելին, օղակործողության արդյունքին 100 մարդ քրավական վերցված են, իսկ շատերու ճակատագիրը մինչև այսօր հայտնի չէ։ Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի բանակցությունները չի կարող դարածվել Արցախի ղարքավիճակի եւ անոր հետագա ճակատագիրի վրա, այս մասին Արցախի խորհրդարանին մեջ ասած է Արցախի արտգործ նախարար Թավիթ Բաբայանը։ Անվերը հաստատած է պաշտոնական Ստեփանագերդի դիրքորոշումը շարունակել անկախության ճանապարհը, հավելելով, որ հիմնախնդիրելու ձելու մանդատունի միայն ԵԱՀԳ Մինսկի խումբը։ Արցախ Հանրապետության արտաքին գործերու նախարարի խոսքով Հայաստան-Ադրբեջան սահմանակիցին և սահմանազատումը չի դարածվիր Արցախի վրա։ Իր հերթին Արցախի ազգային ժողովի նախակա Արթուր Թոմասյանը նշած է, որ Արցախի ղարքավիճակի հարցը ԵԱՀԳ Մինսկի խումբի մանդատին դրված է։
Վերջերս ծմա ազատը զրկման թադաբարդված հայտնի թուրք իրավաբաշտման Օսման Կավալան անսպասելի որակաձե թադարանի վճիրը, անոր խոսքով, թուրքական թադարանի որոշումը ամբողջովին գահագասե եվրոպական իրավունքին, արդար թադական համագարքին և ընդունված որոշումներուն։ Անոր համոզմամբ այս վճիրի պատճառով Թուրքիան հեղինակազրկվելու և դժվար իրավիճակի մեջ կհայտնվի։ Օսման Կավալայի վճիրը խիստ քննադատության արժանացած է թուրքական ընդդիմության, արևմտյան շարքի երկրներու և կառույցներու, այդ թվում Ամերիկա Միացյալ Նահանգներու կողմէ։ Պետ դեպարտամենտը խորը մտահոգություն հայտնած է այս վճիրի առիթով, այն համարելով մարդու իրավունքներուն և օրենքի քերակայության հակասող։ Թադավճիրը հրապարակվել է ետք, հազարավոր մարդիկ տարբեր շրջաններում մեջ արդարության պահանջով հանդես եկած են փողոքի ցույցերով։ Հայաստանը մերժաձե տարբեր մագարտակներով երակոմ փանակցություններ վարելու քանի մարաչարքներ ըսած Ալիևը։ Մեր գործընկերները դեղյակ են այս մասին։ Հրաժարվելու պատճառներ են ոչ մեկ դեղյակ չէ, այս մոտեցումը կհամարեմ չափազանց անարդյունավետ։ Եթե մենք նայենք տարածաշրջանի ԱԲԿ-ին, ապա Հայաստանի քաղաքականությունը ոչ մեկ դրամապանությամբ չի ենթարկվիր տարածաշրջանային անվտանգության, հարավային Կովկասի մեջ համակորձակցության և զարգացման շրջանակներում։ Հայաստանը պետք է հարաբերություններ հաստատե Ադրբեջանի և Թուրքիո հետ, ընդ որին հրաժարվելով Ադրբեջանի և Թուրքիո հանդեպ տարածքային պահանջներն ասաց է Ալիևը, ելույթ ունենալով հարավային Կովկաս զարգացում և համակորձակցություն միջազգային համաժողովին։ Հատկապես ուշագրավ է, որ համաժողովը դեղի ունենա բռնազավթված հայկական Շուշի քաղաքին մեջ։ Հայկական բարարվեստը մեր ասկային, մշակութային ժառանգության ամենահարուստ շտեմարաններ են եղած է հազարամյակներ շարունակ։ Այն ոչ միայն մեր քաղաքիդական ընկալումներ ու պատկերացումներ ու արդահայտիչն է, այլև ասկային ինքնակիտակցության, ինքնության, խառնվածքի, հոգեգերտվածքի պահպանման ամենավար գերբարներեն մեկն է։ Բարի միջոցով հայերը ոչ միայն փորձած են ամրագայել մեր ասկային խառնվածքն ու հավաքական նկարակիրը, այլև այն եղած է մեր միասնության և ինքնության խորհրդանիշը։ Բարի միջազգային օրը կնշեն ապրիլի 29-ին, սակայն ինչպես նշած է Հայաստանի ասկային բարարվեստի և բարակետներու միության նախակա, Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ Կարեն Քևորքյանը, շուտով Հայաստանի մեջ կնշվի նաև ասկային բարի օրը։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Դեսահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։